Մեր հովիվին բատկամին հիմը կազմող աստվածաշնչի հատված լիտի կարդամ, կգտնվի Մատթեոս ավետարանի 28-րդ գլխուն առաջին 10 համարները։ Շաբաթ գիշերը, երբ մեկ շաբթին գլուցնար, եկան Մարիամ Մագդալենացին ու մյուս Մարիամը քերիզման տեսնելու։ Ահա մեծ երկրաշարժ եղավ, Վասը Սիդերոս հրեշտակը երկինքեն իջնելով քնած թռնեն մեկ դիրքորից քար անոր վրա նստավ։ Անոր դեսքը փայլանի մեջ էր, անոր հանդերձները ցինի մեջ կերմար։ Անոր վախեն մահաբանները խրովեցան ու մերածի մեջ եղան։ Հրեշտակը ասավ դինելու՝ «Մի վախնակ, քանզի գիտեմ, թե կփնտրեք Հիսուսը, որ խաչվեցավ»։ Անհոշ չէ, Վասնցի հարություն առավ, ինչպես ասած էր, «Եկեք, տեսեք այնտեղը ու դերը բարգածեր»։ Շուտ մրգացեք, անոր աշակերտներուն ասեք, թե անիկա մերեններեն հարություն առավ և ցեզնե առաջ Գալիլեա երթա։ Հոն մի տեսնեք Անիկա, ահա ցեզի ասի։ Անոր շուտ մերգերեզմանին ելան, վախով ու մեծ ուրախությունով և վազեցին աշակերտներուն պատմելու։ Երբ երթային, անոր աշակերտներուն պատմելու, Հիսուս անոնց թեմը ելավ ու ասավ. «Ողջույն ցեզ»։ Անոնք մոտենալով անոր ոտքերը բռնեցին ու երկրորդ բարկություններին անոր։ Այնուհետև Հիսուս ասավ անոնց. «Մի վախնաք, քացեք իմ եղբայրներուս ասեք, որ Գալիլեա երթան, հոն ձիզ մի տեսնեն»։ Դու ասված օրդներ սրբազան ոսկիներ ուժվա, ստիկ ճշտում եմ, որ սխալասխսորդին չլալերջը մահացողը իմ դիկնոչս մորակույն էր, մորակույն դագալի դողջ պարկը դեսորը նմահում է։ Իսկապես կնադելի այս ավակշապտվա դարկատրկումները ու պադորվա ճաշը, վաշտամուկը, հավորդիկը, այս սկանչելի աշխատանքը Մատթեոս եղբայր գործակիցներ, սոսիկուր, հիանալի աշխատանք մենք եկանք և վայրեցինք։ Շնորհակալ ենք իրենց Աստծո Մարդու տակ և իման, մեր խնդրեի, որ ուղղանալ ձապարել ու փաստացան, «Թենքյու», շնորհակալ ենք իրենց բոլորին, բրամեցեք, «Թենքյու», շնորհակալ ենք անհավատալի, բայց իրավ։ Դարիներ առաջ անցվը ուզելոր գրոմպը սկսի։ Քչանա և հետքեր չէ էր վերիլ է։ Մարիամի դարձնե, Մարիամի սեզ նոր գրոմպ ուզեմ սկսիլ, չանացի, բայց հետք են զիգարը որդին չի դմա։ Ինչ խրադես, ովս է, խրադեմ, որ երդաս մերիս, երորդ օր առություն հարմեր չէ դեմ, որ մեր մենաց։ Դայներ առաջ անասված դարեց անցմը կխոսակցեր փոքրիկ աղջկան հետ, որ կհավանար դեր Հիսուս Քրիստոսի և ընդունած ես այն որպես իր Աստվածը և իր Բնիկը։ Այս դարեց անցը դարձավ անհավատ մարդը, ասամ փոքրիկ աղջիկս, իմ խելիջ փոքրիկ աղջիկս, այս աշխարհ շատ Քրիստոսներ մեզած է, դու որ մեկ ու գավանաց, որ ու գավանաց, աս աղջիկ արդում երվա եղբայրդան աղջիկ էր, գսեք գավանան այն Հիսուսին, որ մերան և երորդուր հարությունը, մենք գավանան այդ Քրիստոսին, անոր արմովը այսօր հոս հավատված է։ Որով այսօր քրիստոնյա աշխարհ գտնե Քրիստոսի եզական, պատմական, քերպական հարության դոն, դոներում դոն, պատմական թեթևում գլխավորի, տարերում բայծարակույն օրը, արևը իր լույսը ավելի զորավոր ճառագայթեց, լուսինը ավելիով ժպտեցավ, աստղեր փառավոր նվակներ արտադրեցին, թռչուններ ջրվողեցին, երկինքի նվագախումբը, երջախումբը հաղթանան երկրվանեց, որովհետև մանը մերսվեցավ,
Հույս իրան արդյուր դարձավ հանձի Քրիստոս հարյան իմելիոնց։ Այս կերտական դեպքը մարդկային հասկացողությունը փարձրել։ Փասադրել դժվարին։ Բայց աստվածային կարգադրությունը, Աստծո պատիվը, God's credit, գաղյալ է այս հարության իրականությունը։ Առանց հարության Քրիստոսի ծնունդը, հաջերությունը, աստվածաշունչը կգործընծնե իր նշանակությունը։ Հարության դեպքը կընկեց Աստծո խոստումները եւ բոլոր կարգադրությունները, որ Աստված ծնակրած է։ Որով այս հարավոր հարության որի մեջ կտեսնենք Աստծո սերը, God's love was revealed. Մարդս իր ճակատագրերի ծրտված չէ։ Մարդս Աստծո ողմեմործված չէ։ Աստված վականսի բնույթի քացած չէ։ Այլ իր չորս տարեկան դուղը մատներ դիջվեց Հիսուս խաչին վրա մերավ։ Փոքրիկ դրեն դխուր երեկույթ ունեցավ իր դեմքի վրա և դառնալով խորը հարցուց իրան Հիսուս մերան։ Հայրսավ այն ծավակս Հիսուս խաչին վրա մերան։ Ոսավ այս դրեկը, ուրեմն չի գրնա սիրել այլևս մեզ, կանսի մերան։ Ամիջապես հայրմիջապես լսելով շնակ է, որ Հիսուս մերան, բայց երոր օրը հատկյուն առավ և դաբրին և մեզ և կեզ մի սիրե հավիտյան ձամիլենից։ Քրիստոս այո հարություն առած է և ան մեզ մի սիրե ու մի սիրե։ Հարության դուրի մեջ գտեսնեմ Աստծո զորությունը։ Անշատ հստակրամ, որ վերջին խոսքը իր, վերջին խոսքը Աստծո է։ Անիշխանություն ու եզերքի վրա, մարդության վրա, մեղքի վրա, մահվա վրա, դժողքի վրա։ Սատանան չանացած էր Աստծո ծրագիրները խախտել, ժխտել, բլել, արգելել։ Եվ ճիշտ ասոր համար է, որ Սատանան ամբողջ ուժով չանաց արգելել Քրիստոսի հարությունը, չանաց արգելել ծնունդը, չանաց Քրիստոսը գերեզմանի մեջ պահել։ Բայց ոչ ժայռ, ոչ կողբան, ոչ պահակներ, ոչ թագավորական գրիք գրնամայել Հիսուս Քրիստոս գերեզմանի մեջ և չհաջողեցավ աս և Քրիստոս հարություն առավ, սկսավ Սատանան խելացնել ճշմարտությունը, դարօրինակ արարություններ բերելով։ Երբ այս է, սկսեցավ, որ գիշեր արել աշակերտները եկան ու փոխեցան։ Բայց ծորեկանեն արդեն բախվում էին, ծորեկանենը փախեին, բայց գիշերով գիտեն, բախտեր աջապես գիշերին, որ որը գիտակից է իրենց պաշտորին լրջության, ծառության, որ եթե քեզի հաստված պանդարգյան փախչին, իր դերը կեզ սպանը։ Եվ ասպանի դերը գիտեին, որովհետև Աստծո զորությունը սկանչելի երկով մի հայտնվեր հրաշքը դերի ունենան։ Եթե սիրելեր աշակերտներ կողցան, հրեար աշխորներ, ռոմեացի զինվորներ, բարձր պաշտոնաներ, բիլսիեն աշակերտներում, բրավով է, ինչարդիկ մարդիկներ կերեր, սեզ մեկական ատ մետալ միտանք։ Եկակ եմ հոցակ Քրիստոսի մարդիկը, որը շատ պիպլ իոր, դրամպանեք բահմը, երվագայցեք մարմինը խողցան, մերած մարմին։ Եվ գիտեն ամոր հետևանքը, եվ ինչ պիտնեին հրյան եմ ռոմյանցի մաշտոնյաներ զինվորներ, իրցեին, երեկ նա ասմանի, ամ գիտան ներցեզին, երեկ ուր որ մահիր եմ։ Եվ ապա ուրիշ, ով պիտի ուզեր մերած մեկու համար ողջ է սելու պանդարգվիլ, ձենցվիլ, մերվիլ, ով, աշակերտներ ալ վերջապես խրետ ունեին,
Բայց հարութեն են երև այս վախկոտ աշագերները գրանք դարձան, այս վախկոտ աշագերները արյուծ դարձան, կանի որ անդրադարձան, որ իրենց ստերը հարություն արածին և հարության պրջին է լեմորդները, առաջվա պախը գասկազները անիրացան որոցները, հարության դունը մեր պեջ են գասկազներ բախեր թուս գրետեր և գրեցին է մեզ կաչության, այն կիրակցության, որ մեր պրգիջը ողջ է եմ դնդ է երեկ այսօր եմ ավիտյան։ Եվ այսօր համակված հոգյով դշմարության երանդով կբաշտենք մեր դերը և մեր Աստվածը։ Հարության, զորության սերներ ապրեցան այս աշակերները և օրինակելի կյանքեր ունեցան, սուրբ կյանքեր, կարի որ Հարության զորությունը իրականություն դարձավ իրենց մեջ, իրենց կյանքի մեջ, բարեփոխվեցավ իրենց կյանքերը, սրբակրվեցավ իրենց կյանքերը, երանտով լեցվեցավ, Աստծո սիրով լեցվեցավ և սկսան ապրել անկյանքը, որ Քրիստոս իրենց մեջ դակնկալ էր և ծուածուցին Քրիստոսը, համարձակությամբ, քաջությամբ կարողացին, դարձեցին Քրիստոսը և մինչև այսօր արդյունքը հայտնի է։ Սերնեն, որ մեր կյանքի մեջ, որ Քրիստոս կմտնի առությանները, այդ կյանքը երաշխիքի։ Որ մանկության պատմությունը պոգեց Հիսուս Քրիստոս, կյանքերում էց սեր կերավ, ուրախություն կերավ, խաղություն կերավ, երջանկություն կերավ, կյանքի իմաստ կերավ։ Սերներ, այս մեկ բանը ոչ գիտումներ, ոչ գիտումներ, ոչ հոգեբաններ, ոչ ընկերապաններ, ոչ կառավարություն չէր գնալել, միայն Հիսուս Քրիստոս։ Այն փոփոխությունը, որ մասին կկարոզենք այս առավոտ, միայն Հիսուս Քրիստոս կտապերը։ Քրիստոսի զորությունը, հարության զորությունը, որ փոխե մեր կյանքերը։ Հարության, որի մեջ գրեցնեմ Աստծո մեզի տված հույսը։ Անհույս ժողովուրդ գտարաբերք նեղության մեջ, անհուսության մեջ, մութի մեջ խարխապեր ժողովուրդը։ Եվ ահա Հարության, որի մեջ գրեցնեմ հույս, որ Աստված մեզ Հիսուս։ Դարիներ առաջ արևելյան Ամերիկայի շրջան մեջ հասկնամ, որ Սուզանանը սապրի վարիճան ջրի մեջ գնգլի։ Լողորներ ջուր գնենդրի նայրու որ պամը գրդանն է, ահա սապրի գնգլմաց։ Նայրով արդեն ոյև է մեկը ողջ մնացած է մեջը, կիչ է դկան թատարնան մորիս կտով, տկծայնով, տկծայնով, ներսեն լուրգու կան, հույսկա մեզի համար, is there any hope for us, հույսկա մեզի համար, հույսկա, աշխար կպնդրել ատումիսը, կպնդրել կսե ուսկա մեզի համար, ստեն է հոպ որ աս, գորսված եք մեն, մութի մեջ, գորսված, we're hopeless, ուսկա մեզի համար, Հարության դորը ասովում է բանասան է, այո ուսկա Հարության համար, ուսկա մեզի համար, ուսկա ինձի համար, ուսկա մեր ավորեն համար, ուսկա ոճատրոցին համար, ուսկա անպաստանված մարդուրով է մեղավորի համար, կարի որ Քրիստոս հարյան իմեր ենաց։ Եվ Աստծուց մեզի սկանչելի հույս, մասնցի Աստված այնպես ես աշխարը, որ մինչև էր միածի մորդի տվալ, որպեսի ամեն ով, որ անոր հավանա, չի որ սրի հավա հավինական կյամ ունենա։ Ամեն կանասված կալարե ալավին է ինպիտի պրովետի։ Սկիսվեր մինչեր վերջին մասը, ասպած կատարի ալավում, իր ամբողջ էրդյունը մեջ ընդրով, ամեն ձևով, որպես է այս ոյդությունը կեզի և ինձի հասցնեմ, որպես է կեզ և ձիս համինենական գորուստեմ, ազատեմ, կու բարդականությունը այս առավոտ զինքն ընդունի, որպես դեր, որպես բրգիչ,
ոպես աստված, ուի մաղոտ կսեղ ուղովը մեկ ազջիմ ես իմ նչիցը կե լոման հնձնվելով այս հարության պրջին։ Հավիտյան որի մեջ դեսնեմ հաղթանագի դողում է։ Այդ մեզ ինչպես կճարած երկեցողության խանդավարեց, խանդավարե այն կիտախությության, որ մենք հավիտենական դյակրում ժանանկաց է դեր Իսուս Քրիստոսի միջոցով։ Շիրակ է մահկան, գրականություն է, մահագրծանություն է, այո գները, այս վերադեն այն կիտախությունը հստակ դերվով հաստատ, կանի որ ներ դեր հարություն առավ և մեզի ապիտի շնորյալ դրականությունը։ Պարգելար այն սկարջերի ճշմարության համար, այն մեզ կմխիտար է, Քրիստոսի հարությունը մեզ կկաչալեր է, մեզ կխորխասեր է։ Քերեսմանը, որ վաղ սարսապ դաստել իր զորությունը գործությությած է, այո, որ մեզ մարդ առառազներ, իչ մնում աղմայն է, ոպրագանի թշտանի է, բայց պարգելա, որ մեր դեր հաղթեց մեղկին, սատանային, դժողքին, Քերեսմանին վրա, և մենք այսօր հայարան նխուր իրանալության մահվա, հույսով լեցուն էին, կանի որ մենք ա, վերին հրամանողը պիտի արձտանք և միանանք մեր պրնչին։ Կսվիտե դարմեր առաջ հարավային ապրիկի ձայր գոչվեր Cape of Storms, փոթորիկ հրվանդան գլուխ։ Այդ շրջանի չուրերը սարսապ կաստեին, որոնք որոնք ճատվորդեին այդ կողմեն, նավաղաներ ամեն միջոց կգործած էին, որ այդ տեղեն չանցնի։ They all avoided the Cape of Storms։ Մինչև վասկոտական սվացած պորտուգալցի հաջողեցավ, հաջողավես շրջեցավ այդ շրջանեն և ապահով դուն վերադարձավ։ Եվ այդ շրջանի անունը, որ նախավես փոթորիկի հրմանդան Cape of Storms, հիմա կոչվեցավ Cape of Good Hope, հույսի հրմանդան, հույսի գլուխ։ Քրիստոսի հարությունը սերնել հեղաշրջեց մահվան սարսապը և վերածեց հույսին, հույսին, հույսով լեզում հավատացյալներենք, գիտակից, որ մենք միլի դեսնենք մեր դերը իր պարկի մեջ։ Պարկը լասուզով հարության արդուկին մեր մտկերը լուսավորված է, մեր սրդերը զորացած, մեր ոգիները կաճալերված, գզգած մտնոլորդի մեջ զվարդ ոգիմը այս հարության դորին ադել, զվարդ, շեմ կիցեք սույն էր, զվարդ, իրավոքը նիկ զտելու, պարգլա այդ կերեցին կարկարտության, this is not the end, պայոն ապական մեզ իր սպասել, հրողշմտ բոլոր մգնեցնեմ ես, երկիկ մեզ ամար պացված է, հավեր նարագանկյան ամար, հավեր նարագանկյան է կապված է, ինչ կերեցին կարկարտությունը, եվ աստեղեն երթանք սիրնեն, հալելյաներով երթանք, պարապանության ոգյով երթանք, երանդով երթանք, շրագալ ոգյով երթանք, կարի որ Քրիստոս հարյալ իմ էրելոն սնել չի կերեցիկ բատկան իսին։ Կսիտե Թեոդոս գայսրը մեծ արիթոմը, երբա ուրախ արիթոմը, պանդերու կրները instructed his servants to open the gates of prisons. Wow! Եվ տանդալով գովյանցին սավ երամիտերը զորությունը նանայի կերեզմաններն ամպանադավով։ Ով գայսը, ով սիզր, ոչ թուն գարողություն ունիս, ոչ իշխանությունը և ոչ ալ իրավունքը։ Հավա մորդված կարյուկը դեր Իսուս Քրիստոս, որ Գողգոթայի խաչապայրի վրա իր կյանքը նվավ մարդկության համար, երրորդ օրը հարություն առնելով իշխանություն ունի և հրաման ունի,
Գարունցուն ունի վերջին փողը չէ տալու, որպեսի փողոր բերելները Քրիստոսով նչողները հարություն արդենք։ Մանորամար պարկն ադերոչ, մենք այսօր կբաշտենք զինքը, կպարավորենք իր սկանչերյանը և գաղոտենք որ այս հարության պարտկանը, դոմական հարությունը, միայն սովորություն եղած շմը, եկեք այսօր մեր յանքերը պանանք իրաջել, որ աս հարության կրկիչը կա, մեր յանքերը մաքրե, զտե, հոյան եք եկ աղկա մեր մտքի մեջ, մեր էիրյան մեջ, մեր ոգի մեջ, մեր սրի մեջ, փողորը դուրս մտարե, և իր հակավորական սկանջերի զորությապը իշխե ամեն մեյուս յանքին մեջ, և մենք պարավորենք զինքը, հալելույա, իր սկանջի ալման, Քրիստոս հարյավ իմերերոց։ Եվ ժողովուրդը սավ, հալելույա արգամրին։ Ապայր այս հաղտանագի որմանամար սրդած կեզի պակուրակ, շրագան են այսօրվա այս կերենցիկ բաշկապութին համար, ամեն մեկ դարկապության համար դվակ, սորով, դերչու, ավոտ, երկեր, ոդեր ընդունեն մեր բաշկապութ այսանակերուս, թուն հաջե է այս կարկապության, թուն պարավորվե, և դուր որով էր հարության զորությունը, միայն հարության իրագի մեջ չկարոզենք, չաբրինք, հավա ամենո հարության զորությունը մեր յանքերում մեջ իրագանություն տանա։ Եվ աշխար գիտնա, որ մենք հարության պրջին հետևորդներ ենք։ Իշե մեր ասկը, մեր ժողովուրդը, և դուր որով էր ավելիով, կեզի մոտենանք, կեզ բաշտենք, և կեզ պարավորենք։ Եվ իմա մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը, որ Աստծո սերը և Սուրբ Օգուն քաղցը հաղորդակցությունը յուրաքանչյուր հերոս ներկա են, և մեր ասկի զավակներում, որ տարածված են ամեն կողմելովը, այժմ և միշտ ավիդյանս ավիդենից։